Փարաքարի համայնքապետ Վալոդիա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանին ոստիկանները ձեռնաշղթաներով նստեցրել են մեքենա եւ տարել։ Մինչեւ դա նրա կիսակառույց տան բակում Օհանյանի մասնակցությամբ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են անցկացրել։ Լրագրող Լիա Սարգսյանը դեպքի վայրում հարցեր է ուղղել Վալոդիա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանին։ Ինչ կապ ունեք սպանության հետ։ Կասեք, ինչ կապ ունեք սպանության հետ։ Բան չունեք ասելու։ Դուք կապ ունեք հանցագործության հետ։ Որևէ բան կարող եք ասել։ Ճանաչում եք Վալոդիա Գրիգորյանին։ Նարեկ Օհանյանը Մերձավանի նախկին ղեկավար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Մհեր Ախտոյանի հորաքրոջ սպանված որդու եղբայրն է։ Այդ սպանությունը տեղի էր ունեցել այս տարվա փետրվարին։ Այդ գործով մեղադրյալների մեջ է նաև Փարաքարի սպանված համայնքապետի եղբայրը Պայքար Գրիգորյանը։ Նա այժմ տնային կալանքի տակ է։ Փարաքարի սպանված համայնքապետի գործը փետրվարին տեղի ունեցած միջադեպի շարունակությունն է, հայտնել է փոխոստիկանապետ Վարդան Վարդանյանը։ Ըստ էության բացի արդեն ձերբակալված ածկա բազմաթիվ օպերատիվ հետախուզական քննչական միջոցառումներ են իրականացրել։ Ընդհանուր դեպքը կապված է միջազգային հարաբերությունների հետ եւ փետրվարյան դեպքերի շարունակությունն է ըստ էության։ Իդեպ Փարաքարի համայնքապետի սպանությունից 3 օր անց աշխատանքից ազատվել են ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետ Արտուր Բդոյանն ու Արմավիրի մարզային քննչական վարչության պետ Հրաչյա Ղազարյանը։ Հայաստանի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը սկսել ազգային ժողովի ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը։ Նախաձեռնությանը միացել է նաև Հայաստան խմբակցությունը։ Նիկոլ Փաշինյանի իմպիչմենթի հարցով այսօր ազգային ժողովում լսումներ են կազմակերպել։ Օրակարգում ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին ԱԺ հայտարարության նախագիծն է։ Խորհրդարանական լսումներին զուգահեռ ազգային ժողովի շենքի դիմաց Բաղրամյան պողոտայում քաղաքացիներ են հավաքվել, նաև մեծ թվով ոստիկաններ։ Սպասվում է, որ խորհրդարանական լսումների ավարտին նաև հանրահավաք տեղի կունենա։ Մենք հայտարարում ենք, որ Նիկոլ Փաշինյանը անդառնալիորեն կորցրել է կառավարելու լեգիտիմությունը։ Նրա շարունակական պաշտոնավարումը գոյության սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Կառավարության աղետալի գործունեությունը պետական կառավարման բոլոր ոլորտներում՝ անվտանգություն, արտաքին քաղաքականություն, տնտեսություն եւ սոցիալական ապահովություն ցույց են տալիս նրա հիմնարար անգործությունը եւ տեսլականի բացակայությունը։ Այդ ձախողումների ազդեցությունը վտանգում է հայկական պետականության ապագան։ Բարև ձեզ։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը լրագրողներին առաջարկել է իր բառերով մարջ գալ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում հաղթելու է։ Ընտրություններում առաջիկա դու 50+1 կստանաք։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը մասնավորապես ամսի 8-ի համաձայնագրից հետո եւ այն քայլերից հետո, որոնք արվում են եւ արվելու են միջև ընտրություններ, եթե առաջ մտածում է 51-ը հաստատ կլինի, ես հիմա վստահ եմ, որ մենք շատ ավելի շատ ձայն ենք ստանալու, քան 2021 թվականի ընտրություններին, կարող ենք նույնիսկ դրա հետ կապված մարշ գալ։ Կրեմլում տեղի է ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների ընդլայնված կազմով հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը հատուկ ուշադրություն են դարձրել ատոմային էներգետիկայի եւ տնտեսական կապերի զարգացման հարցերին։ Դաշնության նախագահը դրական է գնահատել երկկողմ հարաբերությունների դինամիկան, նշելով, որ 2024 թվականին երկու երկրների միջև առևտրաշրջանառությունը հասել է ռեկորդային 11.7 միլիարդ դոլարի։ Նիկոլ Փաշինյանը խոսել է հայկական ատոմակայանի գործունեության ժամկետը եւս 10 տարով երկարաձգելու մասին, հայտնելով, որ այդ հարցում սերտ համագործակցում են ռուսական կողմի հետ։ Спасибо, что приняли наше приглашение. Հարգելի Նիկոլ Վլադիմիրի, հարգելի բարեկամներ, բարի երեկո։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը եւ ժամանեցիք միջազգային միջոցառմանը, նվիրված ատոմային ոլորտի զարգացմանը։ Ընդհանուր առմամբ մեր հարաբերությունները զարգանում են լավ։ Գրեթե 11 միլիարդ դոլարի առևտրաշրջանառություն ունենք։ Մեր վիճակագրական տվյալներով Հայաստանի հետ 2024 թվականին 11.7 միլիարդ դոլարի առևտրաշրջանառություն ենք ունեցել։ Դա ռեկորդային ցուցանիշ է։ Հարաբերությունները զարգանում են նաեւ բոլոր
մյուս ուղղություններով։ Մենք միշտ ունենք խոսելու թեմաներ, չնայած վերջերս ենք հանդիպել։ Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, շնորհակալություն համաշխարհային ատոմային շաբաթ միջազգային ֆորումին հրավիրելու համար։ Ընդհանուր առմամբ մեր հարաբերությունները ըստ նախատեսվածի զարգանում են։ Դուք ընդգծեցիք փոխադարձ առևտրաշրջանառությունը, ճիշտ է, այս տարի որոշակի անկում է նկատվում, դա կապված է որոշ գլոբալ գործընթացների հետ, բայց ես կարծում եմ, որ կա հնարավորություն աշխատելու այդ ուղղությամբ, որպեսզի մեր փոխադարձ առևտուրը շարունակի աճել այն տեմպերով, որոնք արձանագրվել են 2023-2024 թվականներին։ Իհարկե, մեր հարաբերությունների օրակարգը շատ հարուստ է եւ իսկապես ունենք քննարկելու բազմաթիվ հարցեր։ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայից աշխատանքային այցով մեկնել է Նյու Յորք։ Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել նա։ Սեպտեմբերի 26-ից 27-ը Նյու Յորքում Փաշինյանը կմասնակցի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի աշխատանքներին, հանդես կգա բարձրաստիճան քննարկումների հատվածում, ինչպես նաև կհանդիպի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ ԱՄՆ նախագահը հրաժարվել է խոսել Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ տեղի ունեցած հանդիպման մասին։ Ոչ, չեմ կարող ասել է Թրամփը լրագրողի հարցին ի պատասխան։ Սա տեղի է ունեցել Սպիտակ տանը Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Դուք հանդիպել եք Ալիևի եւ Փաշինյանի հետ, կարող եք խոսել այդ մասին։ Որտեղ։ Դուք հանդիպել եք Ալիևի եւ Փաշինյանի հետ, Ադրբեջանի նախագահ Ալիևի եւ Փաշինյանի։ Կարող եք պատմել ներկա գործընթացների մասին։ Ոչ, ես չեմ կարող։ Տպավորություն է, որ Թրամփը նախ չի մտաբերում, թե ինչի մասին է խոսքը, ապա արագ փակում է թեման։ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ հանդիպումից հետո ԱՄՆ նախագահը հաճախ է դժվարանում հիշել կամ ճիշտ արտաբերել Հայաստան կամ Ադրբեջան անունները։ Թրամփը Հայաստանը շփոթում է Ալբանիայի հետ, Ադրբեջանը Կամբոջայի։ Իդեպ Թրամփը մի լավ գովել է Թուրքիայի նախագահին, Էրդողանին անվանել ինքնավստահ մարդ։ Թրամփն ասել է, որ թեև ինքը սովորաբար չի սիրում ինքնավստահ մարդկանց, բայց Էրդողանին սիրում է։ ԱՄՆ նախագահը ուղիղ ասել է, որ կցանկանար Թուրքիան դադարեցնել Ռուսաստանից նավթ գնել, քանի դեռ Ռուսաստանը շարունակում է Ուկրաինայի դեմ պատերազմը։ Միևնույն ժամանակ ավելացրել, թե ամերիկյան F-35 կործանիչները գնելու հարցը կարող է եւ արագ լուծվել Թուրքիայի օգտին։ Ադրբեջանի նախագահը ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի բանակցությունները խափանելու մի քանի փորձեր են եղել, սակայն գործընթացի վերջո դրական արդյունք է տվել, քանի որ բանակցություններն ընթացել են խիստ երկկողմ հիմունքներով, առանց որևէ արտաքին միջամտության։ Արցախի հայերի տեղանության համար չդատապարտված Ալիևը միջազգային հանրությանը կոչ արել կառուցել աշխարհ, որտեղ չեն լինի երկակի ստանդարտներ, օրենքի գերակայությունը կընդունվի, իսկ խաղաղությունը կապահովվի գործնական քայլերով։ Ադրբեջանի նախագահը իր երկիրը Նախիջևանին կապող ճանապարհը անվանել է Զանգեզուրի միջանցք եւ ասել, որ Թրամփի ուղին կխթանի տարածաշրջանային կապերը։ Հունվարի 27-ը Հայաստանում կարող է դառնալ հիշատակի եւ խոնարհումի օր։ Ազգային ժողովի փոխնախագահ քաղաքացիական պայմանագրի անդամ Ռուբեն Ռուբինյանը եւ 44-օրյա պատերազմում զոհված Աբգար Նազարյանի հայրը անկախ պատգամավոր Գեգամ Նազարյանը համահեղինակել են օրենքի նախագիծ։ Ռուբինյանի խոսքով պետք է ունենալ հատուկ օր, երբ մեջբերում կհարգենք բոլոր ժամանակների ռազմական գործողությունների ընթացքում զոհվածների հիշատակը եւ կխոնարհվենք հայրենիքի համար անկասների առջև։ Գեգամ Նազարյանը այսօր լրագրողներին փորձել է բացատրել, թե ինչու է ընտրվել հունվարի 27-ը, այլ ոչ թե սեպտեմբերի 27-ը, Արցախյան երկրորդ պատերազմի տարելիցի օրը։ Բայց ի վերջո, երբ որ գաղափարը բոլոր ժամանակներինն է, չուզեցանք կենտրոնանալ մեկ պատերազմի վրա։ 27-ը հունվարի բոլոր ժամանակների հետ ինչ կապ ունի։ Ուղղակի օր է, որը ոչ մի ռազմական գործողության հետ չի առնչվում։ Երևանի անտանելի խցանումներից ազատվելու համար մայրաքաղաքի ղեկավարությունը տեխնոլոգիական լուծումներ է առաջարկելու քաղաքացիներին։ Այս մասին հայտնել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը, պատասխանելով բնակիչներից մեկի հարցին Երևանի կերբեռնված երթևեկության մասին, որն ավելի է ծանրացել մի շարք կենտրոնական փողոցներ միակողմանի դարձնելուց եւ երթուղայինին առանձին գծեր տալուց հետո։ Նախորդ տարվա համեմատ ի հաշիվ այն փոփոխությունների, որոնք որ դուք թվարկում եք, նաև դպրոցների ժամերի փոփոխությունների, մենք կարողացել ենք ստանալ մոտավորապես 18%-ով ավելի պակաս խցանումներ Երևան քաղաքում սեպտեմբերի առաջին օրերին։ Եվ իրականում մենք շարունակելու ենք այս տրամաբանությունը եւ փորձելու ենք ել ավելի խցանումների մակարդակը նվազեցնել արդեն մի փոքր ավելի տեխնոլոգիական լուծումների օգտագործումով։ Արմավիրում 11 մարդ է վիրավորվել այսօր տեղի ունեցած ավտովթարի պատճառով։ Միմյանց են բախվել Mercedes-ն ու մարդատար Գազելը։ Հարվածից Գազելը կողաշրջվել է։ Վիրավորներին տեղափոխել են Արմավիր բժշկական կենտրոն։ Վիրավոր է նաև Mercedes-ի վարորդը, հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։
Ռուսաստանի Սմոլենսկի մարզում բարելիքակսուկային նյութեր տեղափոխող բեռնատար գնացքը բախվել է բեռնատար մեքենային։ Գնացքը դուրս է եկել գծերից եւ 18 ցիստերներում հրդեհ է բռնկվել։ Հրշեջները փորձում են մարել երկինք հասնող կրակը։ Բախումից միջին ծանրության վնասվածքներ ստացածներ կան։ Դադարեցվել է գնացների երթևեկությունը։ Please order in hall. Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի ելույթից առաջ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի դահլիճը գրեթե ամբողջությամբ դատարկվել է։ Տասնյակ երկրների ներկայացուցիչներ 9 շան բողոքի զանգվածաբար լքել են նիստը։ Չնայած դրան Նեթանյահուն հանդես է եկել կոշտ եւ թատերականացված ելույթով, հերքելով ցեղասպանության մեղադրանքները եւ ուղիղ ուղերձներ հղել Համասին։ Ելույթի ընթացքում Նեթանյահուն ցուցադրել է անեծք գրությամբ քարտեզ, որի վրա նշված են Իսրայելի այն թշնամիները, որոնց նրա խոսքով հաջողվել է ոչնչացնել վերջին 1 տարում։ Նա նաև ընթերցել է Համասի դեռևս գերության մեջ պահվող իսրայելցի պատանների անունները։ Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ իր ելույթը հենց այդ պահին հզոր բարձրախոսներով հեռարձակվում է Գազայի հատվածում, իսկ իսրայելական հետախուզությունը կոտրել է տեղի հեռախոսները ուղերձը փոխանցելու համար։ Նա դիմել է իսրայելցի պատաններին խոստանալով կանգ չառնել մինչև նրանց ազատությունը։ Միևնույն ժամանակ նա պահանջել է Համասից վայր դնել զենքը եւ կատարել Իսրայելի պահանջները։ Նեթանյահուն կտրականապես հերքել է ցեղասպանության մեղադրանքները։ Նա պնդել է, որ Իսրայելը թռուցիկներով նախազգուշացնում է խաղաղ բնակիչներին հարվածներ հասցնելուց առաջ։ Գազայում համատարած ծովի վտանգի մասին տեղեկությունները անվանել է արհեստական եւ մեղադրել Համասին մարդասիրական օգնության միջև 80%-ը գողանալու համար։ Նեթանյահուն Իսրայելի պայքարը ներկայացրել է որպես գլոբալ առաքելություն ընդդեմ իսլամիստների, որոնք գլուխ են բարձրացնում ամբողջ աշխարհում։ Մենք պաշտպանում ենք ամբողջ աշխարհը, մենք պաշտպանում ենք Եվրոպան եւ Ամերիկան դարպասների մոտ կանգնած բարբարոսներից, ասել է նա եւ պնդել, որ համաշխարհային առաջնորդները, որոնք հրապարակավ դատապարտում են Իսրայելին, մասնավոր զրույցներում շնորհակալություն են հայտնում ահաբեկիչների դեմ պայքարի համար։ Իսրայելին կանգ առնելու կոչ է արել ԱՄՆ նախագահը։ Դոնալդ Թրամփն ասել է, թե թույլ չի տա Իսրայելին բռնակցել Հորդանան գետի արևմտյան ափը։ Դա տեղի չի ունենա, հավատացրել է Թրամփը, սակայն չի մանրամասնել, թե ինչ գործողություններ է ձեռնարկելու բռնակցումը կանխելու համար։ ԱՄՆ ղեկավարի այս հայտարարությունը հակասում է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եւ նրա ծայրահեղ ազգայնական կառավարության դիրքորոշմանը։ Նեթանյահուն հայտարարել է, որ Պաղեստին պետությունը պետք է չլինի։ Միլիարդատեր Ջորջ Սորոսի բաց հասարակություն հիմնադրամի դեմ հետաքննություն սկսելու հրահանգ է իջեցրել ԱՄՆ արդարադատության նախարարությունը մի քանի նահանգների դաշնային դատախազներին, հայտնում է ABC News հեռուստաալիքը։ Հայտնի են հնարավոր մեղադրանքները, ահաբեկչությանը նյութական աջակցություն ցուցաբերել եւ խարդախություն։ Հայտնի է, որ Սորոսի եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ջրերը վաղուց մի առվով չեն հոսում։ Թրամփը բազմիցս հրապարակավ մեղադրել է Սորոսին եւ նրա որդուն ԱՄՆ-ում կառավարության դեմ բողոքի ակցիաները ֆինանսավորելու եւ արմատական ցախ կազմակերպություններին աջակցելու համար։ Սորոսի հիմնադրամին մեղադրում են նաեւ աշխարհում գունավոր հեղափոխությունները ֆինանսավորելու համար։ Հայաստանում 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխության աջակցելու համար նույնպես մեղադրանքներ են հնչում Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսների կողմից։ Մահացել է ռեժիսոր, սցենարիստ, հեռուստահաղորդավար Տիգրան Քեոսայանը։ Մահվան լուրը հայտնել է նրա կինը Մարգարիտա Սիմոնյանը։ Քեոսայանը երկար տարիներ տառապում էր սրտի հիվանդությամբ, մի քանի ինֆարկտ էր տարել։ Վերջին 9 ամիսներին 59-ամյա Քեոսայանը գտնվում էր կոմայում։